Շնորհակալ եմ, պարոն Ղազարյան, պարոն Նազարյան, ես մի փոքր օրինակ բերեմ, որտեղ դրանից հետո ես ոստիկանապետին, եթե հիշում եք, խնդրեցի, որ խրախուսեք նոր ստեղծված պարեկային ծառայության 3 ծառայակցի, ինչի համար, որտեղ գալիս ենք մեքենայի մեջ, մենք ինքներս ուզում ենք ստուգենք, ես նոր պարեկները այն ամենայնին մտնում են այնպիսի հարաբերությունների մեջ, ինչպիսին մենք ծանոթ էինք շատ տարիներ առաջ. Ղազարյան, հիշեցնեմ ձեզ, որ մեքենայի ղեկին մեր գործընկեր Մաթեոս Ասատրյաններ, Սանդիկովներ, ես էի, և մեքենան մեծ արագությամ մտավ Երևան, ընդ որում դա պլանավորված էր, ընդ որում, և ուզում ենք տեսնենք մեր պարեկները, ճանապարհին, հին ճանապարհային ոստիկանության որևէ հաշվարկ մեզ չկանգնացրեց, ասին շարից փորձանքից հեռու, Երևան հենց մտանք, պարեկային մեքենան եկավ, միա դեմը փակեց, ես դեմքը սարի, որ գոնե չճանաչի, հանային դեմք եմ, իչան էլ հեսակը զանգենք ստեղ, ոչ մի դեպ, են լեյտենանտ հիշում եք, ձեզ ասի, մեկնել բանից ասի, խնդրել են, որ խրախուսեն, որովհետև երբ որ նաև բան արեցին, արին սին ձեզ շատ հարգում ենք, բայց կներեք, ես ա խախտման արձանագրումը, էլ դե ես, էլ դե են, և դրանից հետո ես ասեցի, որ պրոցեսը ոնց որտեղ ճիշտ է գնում, պրոցեսը շարունակությունը ինչպես կունենա, դա մեզանից է կախված և մեր մոտեցումներից, և նաև ազգային ժողովից, պարոն Ազարյան, մեր վերահսկողական ֆունկցիաները եկեք ամբողջ ծավալով անենք, որևէ խնդիր չկա, Գեղա Մանուկյան, խնդրեմ, արձագանք, պարոն Ազարյան, արձագանք. Կարելի է մի հատ էլ, ու ես վերջի զանգի հետ կապված, երևի եզակի այս տարեր, որ որևէ լուրջ միջադեպ չենք ունեցել, բանի հետ կապված, ինչ կնոք, չէ, ճանապարհատրանսպորտային պատահարների հետ կապված, ես չգիտեմ, ինձ վաղը մի սորը մեր լրատվամիջոցներով կքննադատեմ, բայց չէ, թե չեն քննադատի, բայց իմ պարեկային ծառայության նորանշանակ ղեկավարը մի հատ առաջարկություն արեց, ասեց, պարոն նախարարը, դեմ կլնեք, եթե մենք ինչքան ավտոտրանսպորտային միջոցներ բերել ենք հատուկ պահպանվող տարածք, մոտ 95 ավտոտրանսպորտային միջոց ենք տարել անչափահասների կողմից վարելու հետ կապված, և մենք որոշեցինք, որ ոչ մեկին վարչական պատասխանատվության չի ենթարկենք, այլ նվերանենք մեր շրջանը։ Շատ լավ նվեր եք արա, բայց մի հատ ցուցանիշ էլ կա, նման լիցենզիա ունեցող շատ զավակներ ենք ծառայողների և իշխանավորների կողմից ստացող, այդ լիցենզիան այլևս չունեն, շատերը լքել են մեր պետական սահմանը, և նրան զավակները ճոխ մեքենաներով, հանած համարներով այլևս երթվեկելու իրավասություն չունեն, այստեղ պետությունը իր պոզիտիվ իրավունքները կիրառում է, և պետք է պարեկները լիարժեք անեն, ոնց որ մեզ բռնեցին ու շատ լավարեցին, պես պետք է բռնեն բոլորին, և դրա համար պատահարները հենց վերջին զանգի շատ քիչ է եղել, այդ աղմուկ աղաղակները չկան, և այլ ծանր հանցագործություններ ոնց որ թե շատ չենք ունեցել, եթե կան, ապա դա էլ պետք է գլխատվի ամբողջ ծավալով։